Արցախի օկուպացված տարածքներում շինարարական բում անող Ալիևի բանվորները կատաղած են։ Մենք հո իրենց ստրուկները չենք, աշխատացնեն, փողը չտան։ Ադրբեջանական ունիվերսալ շինարարական ընկերության աշխատողները քանի օր է գործադուլ են անում, կանգնեցրել են շինարարությունը Արցախի օկուպացված շրջաններում, մեկնել Բաքու։ Պահանջում են հանդիպում Ալիևի հետ, որն իրենց բարերով ամեն ամիս իրենց փրած ասֆալտի վրա է հոխորտալով խոսում։ Մենք անգամ չգիտենք դա ում հողն է, մեզ դա չի էլ հետաքրքրում, մեզ մեր փողը տվեք, գնանք։ Ադրբեջանցի աշխատավորները զարմանում են, եթե Ալիևը արդեն 4 միլիարդ դոլար է ծախսել գրավյալ տարածքներում շինարարություն անելու համար ու դեռ 1.5 միլիարդի ներդրում է ուզում անել, ինչու իրենց չի վարձատրում։ Թե միայն գա, նկարվի, գոհ-գոհ գնա, մենք մեր կյանքը վտանգելով ենք այնտեղ աշխատում, նրանք դա հասկանում են։ 2 կոպեկ պետք է տան, դա էլ քթներիցս բերում են։ Բանվորների մի մասը Քարվաճառում կառուցվող թունելի վրա է աշխատում, որոշները ջրամբար են կառուցում, խելացի գյուղեր ստեղծում։ Ղարաբաղում հարյուրավոր աշխատողներ կան, որ այսօր վաղը կթողնեն գործը, կգնան իրենց տներ, այդ ժամանակ տեսնենք ով է իրենց ծրագրածը անելու։ Մենք 1000 անգամ ասել ենք, փող չունենք տալու, դուք ձեր հասանելիքը ստացել եք։ Լեյբոլ ինժեներ ընկերությունն է բանվորներին նախորդ տարի հավաքել, տարել պատերազմից հետո Ադրբեջանին հանձնված տարածքներ։ Հիմա վստահեցնում են, որ ամեն ամիս հասանելիք փողը տվել են։ Ադրբեջանցի բանվորները պնդում են, որ աննախադեպ գործադուլ կանեն, խայտառակ կանեն Ալիևին, եթե կոպեկ առ կոպեկ հետ չբերեն իրենց փողերը։ Գրանե Մովսիսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։